Հայաստանի արժանավադի զավակներ, դուք պիտի փրկեք ձեր երկիրը, ուրիշ փրկող չկա այս երկրին, պատմական Հայաստանի արժանավադի զավակներ, երամիասնություն, դա է կարևորը մեր երկրի համար, երամիասնությունն է փրկում մեր երկիրը, երամիասնությունը դա առաջին նախագահն է, երկրորդ նախագահն է, երրորդ նախագահն է, Տղա ջան, քեզ երևի սպորտի համակարգի ծանրում եմ, տամեմ կրթության համակարգ, բարձր բաներից ես խոսում, ութևեր խարմում ես։ Այս… Պատմական Հայաստանի արժանապատիվ զավակներ, Հայաստանի փրկությունը ձեր մեջ է, և եթե նույնիսկ պետք լինի ինձ տեղ տան այնտեղ, Ես այնտեղ էլ պատրաստ եմ ցանկացած պաշտոնի, բայց փրկեմ, երամիասնությունն է կարևոր մեր երկրի համար, երրորդ նախագահ, երրորդ նախագահ, երրորդ նախագահ… Լսում եմ… Տղա ջան, ես շասյուցի ամբողջ օրին, աստիճանաբար… Thank you.